Երեկ Նիկոլ Փաշինյանը անդրադառնալով 8 ընկերիների վերադարձին, նա նշեց, որ առանց պայմանների են նրանք վերադարձել և նաև նշեց, որ 108 հոգի առաջին պատերազմի ժամանակ, որոնց մարմինները եղել են, վերադարձվել են որպես հումանիտար, այսպես սկզբունքով, որպես բարի կամքի դրսևորում։ Այս հանգամանք արդյոք կարող է շահարկման թեմա դառնալ Ադրբեջանի կողմից, քանի որ, ինչպես Նիկոլ Փաշինյանն է նշում, առաջին պատերազմի ժամանակ իրենք նշել են, որ 4000 անհետ կորած ունեն, և հնարավոր է սա շահարկման թեմա դառնալ և պահանջեն, որպեսի բավական մեծ թվով պետք է մարմիններ իրենց տրամադրվի, որպեսի իրենք վերադարձնեն մեր գերիներին, հատկապես երբ օրեր առաջ Բաքվի մամուլից այսպեսի հայտարարություն կար, որ Հայաստանը պետք է դրափոխարեն տրամադրի Հայաստանում թաղված հայ-ադրբեջանական առաջին պատերազմի զոհված անձանց անհետ կորածների մարմինները։ Շնորհակալություն։ Նախ ես հույս ունեմ, որ հայրենիք վերադարձած այդ 8 զինծառայողներին մենք կալանքի տակ չենք տեսնի։ Ես նոյեմբերի 16-ի ադրբեջանական ագրեսիայից հետո առիթ ունեցել եմ տարբեր քրեակատարողական հիմնարկներում հանդիպել տարբեր միջադեպերի կամ ագրեսիայի հետևանքով գերեվարված զինծառայողների։ Նրանց նկատմամբ Ադրբեջանում հայտնի է շատերի դեպքում եղել են կտանքներ, խոշտանգումներ և այլն, որոնք նաև իրավ պաշտպաների կոմիտեն ներկայացվել և հետագայում նրանց նաև Հայաստանի Հանրապետությունում տարբեր քրեակատարողական վայրերում կալանքի տակ պահել է և ըստեյության խոշտանգում է։ Եվ ես հուսով եմ, որ այդ վարքագիծը գործելավոր չի շարունակվի։ Ինչ վերաբերում է ձեր հարցի հիմնական մասին, ապա նշեմ, որ իրականության մեջ կան բավականին նրբություններ, որոնք երեկ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունում արտացոլված չեն եղել։ Ադրբեջանը 3 տասնամյակ խոսել է այն մասին, որ կան ունի անհետ կորածներ, որոնք թաղված են տարբեր վայրերում և որի մասին Հայաստանի Հանրապետությունը տեղյակ չի պահում։ Բնականաբար այս հայտարարությունը ռեզոնանսային կարող ենել այն տեսանկյունից, որ միջազգային հանրության տեսանկյունից կարող է տպավորություն ստեղծվել, թե կան հատվածներ, որի մասին տեղյակ եղել ենք, բայց հումանիտար կամ մեկ այլ տեսանկյունից Հայաստանը իր պարտավորվածությունները չի կատարել։ Ինչ վերաբերում է առհասարակ այն քննարկումներին, թե արդյոք անշահախնդիր պետք է հանձնել, թե չհանձնել, ապա հումանիտար իրավունքի տեսանկյունից, եթե նույնիսկ մենք անդրադառնում ենք գերիների հետ կապված խնդրին, ապա որակումը, օրինակ գերիների վերադարձ, նույնիսկ այս արտահայտությունը այդ հումանիտար իրավունքի տեսանկյունից ընդունելի չէ, որովհետև եթե կան գերիներ, ենթադրում է դրանց անվերապահ փոխանցում կամ հայրենադարձում այս տեսանկյունից։ Բնականաբար կան նաև քաղաքական հանգամանքներ, Ադրբեջանը գերիների հարցը, անհետ կորածների հարցը և նաև մարմինների աճուների հետ վերադարձման հարցը ակնհայտորեն քաղաքական շահարկման առարկա է դարձրել և փորձել է Հայաստանից սիճում էր գործընթանոր գործընթացում, նույն ականապատ քարտեզների մասին այդ գործոնը ևս, որը փորձում է Հայաստանի իշխանությունը ներկայացնել որպես բարի կամքի դրսևորում։ Իհարկե դա որպես բարի կամքի դրսևորում չի եղել, դա եղել է կոնկրետ քաղաքական գործարքի դիմաց և որքան էլ թեթևությամբ է ներկայացում, որ այդ ականապատ դաշտերի քարտեզների հանգամանքը որևէ խնդիր չի ներկայացնում կամ Հայաստանի համար մեկ է, թե վերադարձվեր թե չէ, իրականում դա այդպես չէ, որովհետև այդ քարտեզների վերադարձը հեշտացնում է Արցախի օկուպացված հատվածներում ադրբեջանցիների գործունեությունը, այնտեղ ենթակառուցվածքների հիմնումը, որոնք ունեն և քաղաքացիական և նաև ռազմական բնույթ, և այս տեսանկյունից Նիկոլ Փաշինյան երեկվա հայտարարությունը, եթե կարճ բնութագրենք, դա այն էր, որ Հայաստանը պատրաստ է կատարելու Ադրբեջանի բոլոր պահանջները և դրա դիմաց որևէ սպասելիք չունի։